26 համարի ավտոբուսները երկրորդ օրն է երթևեկում են մայրաքաղաքում նոր երթուղով Աջափնյակի Լուկաշին թաղամասը, ժողովրդի շրջանում հայտնի որպես Խոպան թաղամաս, կապվում է Նորք Մարաշի հետ Երևանի կենտրոնով։ Այս ավտոբուսից օգտվելու համար պետք է վճարել նստելիս։ Մետաղադրամ ընդունող սարքը ընդնում է միայն 100 դրամանոցներ։ Եթե մանր չունեք, սկզբնական շրջանում վարորդը կմանրի, սակայն նրա խոսքով իրենց մոտից էլ մանրը կվերանա, երբ մարդիկ արդեն սովոր են իրենց մոտ 100 դրամանոցներ պահել։ Քաղաքային նոր ավտոբուսներն ունեն 17 նստարան, բավական հարմար են նաև կանգնած ուղևորների համար։ Այս հատվածը նախատեսված է անվասայլակով ուղևորների համար։ Ինչ չէ, իրար գլխի թռած կոտորվելով գնում գալիս ենք։ Որտե՞ղ գցեք։ Այդ դասն է։ Բերեք, հայտը մեկ։ Սեկարան նստեք։ Նստեք։ Լավ տպավորություն, մաքուր։ Լավ կլինի, որ բոլոր երթուղիները սենց հարմարավետ ունենան էլի տրանսպորտ։ Շնորհավորում ենք նորքեցիների համար, սա մեծ երազանք է։ Մեկ այլ աչք շոյող նորություն էլ կա, վարորդները հատուկ համազգեստով են, հրահանգավորված են երթևեկության ընթացքում չծխելու և հեռախոսով չխոսելու պահանջի մասին։ Իմ կողմից հստակ դրվել են ստանդարտներ, որը պետք է լինի, որը այս պահին դուք տեսնում եք։ Նոր համազգեստով շատ խիստ պահանջներ է դրված, որ ծխել չի կարելի, հեռախոսով խոսել չի կարելի։ Սապրված եղեք, չի կարելի ծխել, շորտի հետ վերաբերվեք ճիշտ ձևով։ Ավտոբուսի սրահը տեսահսկվում է ուղևորների և երթևեկության անվտանգության նպատակով։ Երևանի քաղաքապետարանի հայտարարած մրցույթում հաղթող էր ճանաչվել Multimotors ընկերությունը, որը պետք է ներկրի 100 կոմպակտ ավտոբուս։ Շուրջ 40-ը արդեն ներկրված են, Երևանում են, և մինչև մարտի վերջ ըստ պայմանագրի պետք է մատակարարումը իրականացվի։ Առաջիկա եմ կժահագործվեն հաջորդ երկու երթուղիները, 99 համարը հարավ-արևմտյան թաղամասը կապելու է Զեյթունի հանրակացարանների հետ, սա այսպես ասած ուսանողական երթուղի կլինի, և երրորդ գիծը, որով կերթևեկ են նոր ավտոբուսները, Ծարավախ-Բյուր նորակառույց թաղամասը կկապվի Շենգավիթի հետ։ Նոր ավտոբուսները, փոքր ավտոբուսները կգործարկվեն մոտ 10 երթուղիներում, դա կունենանք արդեն առաջիկա ամիսներին։ Բացի այս, հայտարարված է շուրջ 160 մեծ ավտոբուսների մրցույթ։ Իզաբելա Հովանիսյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։